Ես իրավունք չունեմ դատեմ, ես ով եմ, բայց իրավունք էլ չունեմ որևէ մեկին վերագրեմ ինչ որ բացասական չափազանցված հատկանիշներ, եթե ձախողվել է, իսկ իսկապես ձախողվել է կառավարման այս տարիներին, ինքը պետք է հրաժարվեր, ասեր դա իմ գործը չի, թող ավելի բան իմաց էս բնագավառում, ավելի գիտակ մարդիկ գան։ Ոչ մի զենք, իրանց մեքենաները ճոխ քշում են, իրանց պրեմիաները, թոշակառուին կոպեկներ են տալի, իրանց միլիոն։ Դե այդ մի մեր ստացած 50 հազար, 30 հազար թոշակը որ տանք, իրանք իսկի չեն կարողանա մի կանգառ տեղ գնան, մի հատ հաց առնեն։ Իրանք չեմ հասկանում ոնց են մտածում, որ թոշակառուին տալիս են 36 հազար դրամ ու ասում են ապրի։ 65 տարեկան ինչ տարիք ա, 70 տարեկան ինչ տարիք ա, բիզնես արա, բիզնես ինչով անեն։ 30 հազարով։